Ezi mi kani hamar ner biligartam didosi tuhten. Didosi yergort kloh. Եվ դասնը մեկերորդ համարին սկսյալ, որ այսպես կրված է, կանզի աստուծո պրգարար շնորկը պոլոր մարդոց երևցավ, որ մեզ գխրադե է, որ ամպարշտությունը ու աշխարային ծանգություններ ուրանանք, եվ սկաստությունով ու արդարությունով եվ պարե բաշտությունով ապրինք այս աշխարին մեջ. Ուս պասենք այն երջանիկ հույսին և մեծ աստուծո ու մեր պրգիչ Հիսուս Քրիստոսի պարքին հայտնվելուն, որ իր անցը մեզի համար դվավ, որբեսի մեզ ամեն անորեն մութենը ազադե, ու մարգրե իրեն սեպագան ժողովորդ ընե, պարի կործերու նախանցավոր։ Աստծօրքնությամբ այսօր պիտի շարունակենք և վերջացնենք վերջին օրերու նշանները։ Այս նշանները երկու բան կփաստեն, մեկը, որ Աստծո խոսքը անսխալական է, ներշնչյալ է, որովհետև հազարավոր տարիներ առաջ գրված մարգարեություններ այսօր մեր աչքերուն առջև լի ու լի և պարացի օրեն գգադարվին։ Ուրեմ ունասկակ նշանակ է, որ այդ մարգարեությունները, կրոները սուրպոքույն ներշունչությամբ կրեցին, աստված իրենց կրել դվավ, որովհետև եղացին պես անոնք գգադարվին։ Երկրորդ բանը, որ այս մարգարեություններուն գադարվիլը գպաստե, Քրիստոսի երկրորդ քալուստյան շատ մոդալուտ ըլլալը։ Մենք այնպես կհավատանք, որ վերջին օրերու մեջ կապրինք և շատ չանցած այս օրերեն մեկուն մեջ այս երջանիկ հույսը պիտի իրականանա, փողը պիտի հնչե, դեհ Հիսուս պիտի իջնե և հավատացյալներ իր քո պիտի հափշտակվին։ Այս է մեր երջանիկ հույսը։ Քրիստոս երկրորդ քալուստյան առնչագիծ գարկման ճշմարտներու մասին, ասկե 40 տարի առաջ մենք չէինք գրնար վստահապար ըսել գարկնաբաներ, ինչ որ այսօր գրնանք ըսել։ Մատթեոս ավետարանի 24 գլխուն 30-րդ համարին մեջ այսպես կգարտանք. Եվ այն ադեն, որտվո մարդու նշանը պիտի երևնա երկինքի մեջ, ու այն ադեն երկրի բոլոր ասկերը գոծ պիտի դնեն ու պիտի տեսնեն որդին մարդո երկինքի ամբերուն վրա եկած զորությունով ու մեծ փառքով։ Ինչ է որդվո մարդո նշանը։ Այն ինչ որ գսվի ենթադրություններն, ոմանք գսեն երկինքի մեջ մեծ խաչմը պիտի երևնա, գսեն այդ է որդվո մարդո նշանը։ Ուրիշներ գսեն շատ բայցար, պացարիկ բայցար աստմը, որ աստված մասնավոր այդ օրվան համար պիտի ստեղծե երկինքի մեջ պիտի երևնա։ Գսեն այդ է որդվո մարդո նշանը, բայց մենք որևէ փաստ չունենք որդվո մարդո նշանին ինչ ըլլալը, բայց միայն մեկ բան հայտնի է. Երբ այդ որդվո մարդո նշանը տեսնվի, այդ նշանը այնպես վախաստու, այսինքն վախ աստող բանը պիտի լինի, որպեսզի երկրի բոլոր ասկերը պիտի գործ ընեն, պիտի ողբան, պիտի վախնան, պիտի լան, պիտի գործեն։ Իսկ կալով թե ինչպես գրնա ըլլալ, որ երկրի բոլոր ասկերը պիտի գրնան տեսնել բանը, որ Երուսաղեմի մեջ կպատահի, ճիշտ այս էր, որ քիչ առաջ գսեի, որ ասկի 40 տարի առաջ, և ես փառք ունեմ, որ 40 տարի առաջ չէի խոսիր այս նյութին մասին, որովհետև եթե զանգրանայինք այդ նյութի մասին, եթե ես ձեզի ասեի, որ աշխարհի վրա բոլոր բնակողները այս թեպքը պիտի տեսնեն,
Այսինքն Քրիստոսի դեսանելի գերբով ցիտենյաց լերան վրա իջնելը։ Ցեզմե քիդագից մեգա ինչի միտասերներոցյուն իղպայր։ Ինչպես կարելի է, որ Երուսաղեմ մեջ բադահելիք պանմը, Ճապոնի մեջ և Հնդկաստանի մեջ մարդիկ դեսնեն, և ես միտաստիվե Եբրային անցնել, որ ուրի միտիչունենայի պաստմը։ Բայց 1965-ին արևդրական արքանյակներ դեղավորեցին շատ մասկեր մտնոլորդին մեջ։ Մինչև այն օրը տելևիզիոնը միայն 40-50 միլիոն անդին գհասներ, անգի անդին չէր հասներ։ Բայց երբ այդ արքանյակները, սետելայտները դեղավորեցին մտնոլորդին մեջ, հարյուրավոր արքանյակներ, այս արքանյակները, այդ խոսքերը և այդ պատկերները արին մեկը մյուսին փոխանցեցին, և հիմա այնպես եղավ, որ խոս դեղի ունեցող թեպմը աշխարի ամեն գողմը, ամենեն մոտ անգյուներու մեջ գրնա սպրվիլ, լսվիլ և դեսնվիլ։ Այնատեն չենք գրնարսել, թե ինչպես պիտի դեսնվի, այսօր գրնան լսել, որ այս համարը պարացի օրեն եղածին մեզ պիտի կատարվի, որովհետև երբ Հիսուս իր փյուրավոր սուրբերով և հրեշտակներով իջնե ցիտենյաց լերան վրա, աշխարի վրա փնագող բոլոր մարդիկ պիտի դեսնեն հեռադեսիլի տելևիզիոնի վրա այդ թեպքը։ Նախ, երբ այդ բորդվո մարդունշանը երինքի մեջ տեսնվի, ամեն գող հայտարարություններ միտրլան, արդեն պետք չիգա հայտարարությունները լալ, որպետև ամեն մարդ պիտ տեսնա այդ նշանը, տելևիզիոնի սեթեր պիտ պացվին, ամեն մարդ իր կործը պիտ մորնա, Գարգմը տելևիզիոններ 24 ժամ պաց պիտ մնան, և պիտ մստին այդ տելևիզիոնն առջև, բադմության ամենեն ըսկայացունց, ամենեն հշադակելի թեպքը պիտ լալա, երբ Հիսուս այդ միլիոնավոր հրեշտակներով և սուրբերով ցիտենյաց լերան վրա գիջնե, և ամեն աչք պիտի դեսնե այդ թեպքը։ Անցնենք երկրորդ նշանին, նա Փոքրանոս թագավորը երազի մեջ արձան մը տեսավ, այդ արձանին գլուխը ոսկի էր, Դանիելը ասավ, այդ Թունես, այսինքն Բաբելոնյան գայսրությունը, գուրծքը արձատ էր, այդ ալ մարած բարսից թագավորությունն էր, որ գհիշեք թե ինչպես բաղդասար խնջույք կներ, մարեր բարսիկները հարցագեցան, և քեդին դագեն մդան, բարեսպին դագեն, քեդը չորցեցին, և Փապելոնը կրավեցին, և հաջորդեցին Փապելոնյան Նապոկոտոնոսերի գայսրության։ Եվ ասավ մեջքը բղինց էր, բղինցնալ մեծն Ալեքսանդրիո մագետոնական գայսրությունն է, որ հարցագեցավ մարած բարսից գայսրության վրա, և զայն նվաճեց, և ամբողջ աշխարհը կրավեց։ Իսկ սրունկները գսե երկաթ են, այդ սրունկ երկաթե սրունկնալ հռոմեական գայսրությունն էր, որ հաջորդեց մեծն գայսրությունը բահել, որը հռոմեական գայսրությունը հաջորդեց և դիրացավ բոլոր հունական, մեծն Ալեքսանդրի հունական գայսրության։ Դանիել ինքալ ուրիշ երազմը տեսավ, որ նույն երևույթները գպաստեր, երազին մեջ արյուծ մը տեսավ, այդ արյուծը թարցյալ Նախոկոտոնոսերի գայսրությունն էր, հետո անոր երևեն արջ մը տեսավ, որ մարած բարսից թագավորությունն էր, անգե վերջը ընց արյուծ մը տեսավ, որ մեծն Ալեքսանդրի գայսրությունն էր, իսկ չորրորդ գսե գենթանին, շատ զարմանալի գենթանին էր, մյուս գենթաններն դափեր գենթանին էր, և գսե դասը եղջյուր ուներ։ Հիմա այս դասը եղջյուր ունեցողնալ երկրորդ վերագենթանանալիք հռոմեական գայսրությունն է։ Այս կազանին մասին գսե թե ահեղ սոսկալի ուխիստ զորավոր էր, և անիկա մեծ երկաթ ագրաներ ուներ, ուգը պշրեր, և մնացածը ոտկերովը գգոխեր, ու իրմի առաջ եղող կազաններ են դարբերեր, որով հիմա ասիկա եվրոպական թաշտակցություն մնե, որ դասը բեդությունները պիտի փաղանա։ Եվ այս եվրոպական թաշնակցությունը, որ վերագենտանացած հռոմեական գայսրությունն է, մեր աչքերում առջև մարմին
Gıstana. Nergayis, Evropagan hasaragat şugan European Common Market, das nirgu antamnerege palgana. Paç urişner algan, boron guzen ays taşnaktsyan masnaktsil. Spanyanga mergibrosa timets. Voch miayn Evropagan miçinarebelyan ayl Խորհրդային միությունը, Ռուսիա եւ իր նախկին տաշնակիցները ոման գուզեն եվրոպական այս միության միանալ, այս տաշնակցության միանալ, որտեղ Գորբաչով գսեն մենք Եվրոպայի մաս կգազմենք եւ գուզենք մեկ մարմին լալ Եվրոպայի հետ։ Որով հավանականությունը գա, որ այս մարմինը պիտի մեծնա թերևս 15-20 անդամներ պիտի ունենա։ Ոման կհարցնեն գսեն, թուք գսեք դասը բետությունները պիտի պաղգանա, ինչպես պիտել է երբ 15-20, նույնիսկ գրնա 30, ալ երբեք ադիկը հարց չէ, որովհետև այս բետության վարչությունը դասը բետությունները, դասը գարավարությունները պիտի պաղգանա։ Եվ գսե, որ դասը եղջյուրներ դեսա, և եղջյուրներուն մեջ են գսե, թան և բզդիկ եղջյուր մը եղավ։ Եվ այդ եղջյուրը մեծավ, այդ բզդիկ եղջյուրը, որ Թանիել դեսավ, անտիքրիստոսն է։ Այս դասը բետությունները փաղացյալ եվրոպական այս ճաշտակցությունը, անտիքրիստոսը ները իրենց վրա նախակահ պիտի նշանակեն, որովհետև երբ եկեղեցին վեր առնվի հափշտակությունը լա, աշխարհ իր ոտքը բոլորովին պիտի գործընցնե, և շատ մեծ շվարած վիճակ մեջտեղ պիտի գա երկրի վրա, Եվ այս մարդը, անտիքրիստոսը, որ իսկական ջինիս հանճարը բիդրլա, անգի առաջ գարկմը հայդարարդյուներ ռած բիդրլա, գարկմը քորձեր ռած բիդրլա, եվ փլորին ուշատրությունը բիդի կրավե, եվ բիդրսեն, որ ասոնք, մեր այս խարնակ վիճակը մի այն մեկ հոգի գրնա շտկել, եվ ով է այդ հոգին ները։ Եվ պիտիգան չեն այդ մարդը եվ պիտսեն եգուր մեր դասը բետյաններու տաշտայության մրատուն նախակա իրիշ։ Եվ ները այդ բաշտոնը պիտի ընդունի։ Հիմա, մինչև հիմա, աշխարհի ամենը զորավոր բետությունը, դնդեսական և զինվորական կետնի վրա Ամերիկան էր։ Բայց Ամերիկայի անգումը արդեն իսկ սկսած է։ Այն օրեն, որ Ռուսը եվրոպացիներու հետ հաշտվեցավ, մանավանդ Գերմանիո հետ, երբ Գերմանիա 18 միլիարդ դոլար վճարեցին Ռուսիո իբրև օգնություն, որպեսզի թույլ տա, որ երկու Գերմանիաներ իրարու հետ միանան, միացյալ Գերմանիա մգազմեն, այն օրեն աստին Ամերիկայի առաջնորդությունը վերջ կտավ։ Եվ հիմա թշվատ տապար, քանի որ մենք այս երկրի մեջ կաբրինք, Եվ իտսեք սխալ երգիր եգերենք, հիմա Ամերիկա զարևարը ըսկսած է, օրե օր բիդի դգարանա և նույն համեմատությամբ Եվրոպան բիդի զորանա, որովհետև մարգարեություններ այդպես գբահան չէ։ Եվ նաև ասոր բաճարը այն է, որ այս երգիրը հագարակ անոր, որ հավատացյալներով գողմե հիմնված է, հավատացյալ սուրբ մարդիկ այս երգին սահմանադրությունը կրեցին, շատ քեղեցիկ օրենքներ ունի, բայց անօրեն մարդիկ, անհավատ մարդիկ, ժամանակի ընթացքին, մեղսավից գյանք ապրող մարդիկ, մեղկով շաղված, մեղկերով մեջ թաղված մարդիկ, բաշտոնի գլուխ անցան, և ասան գամաց օրենքները փոխել, մեկ գնոջ, հրեա գնոջ մը խոսքին, կարևորություն տված Քերակույն Աբյանը, Եվ Ամերիկայի թբրոցներեն աղոտկը և շուտքիրկը վտարեց։ Այսօր Ամերիկայի թբրոցներու քոլեջներու մեջ ամեն բան գրնա լավ, ըսվիր, թասանանտվիր, մեղքը, շնությունը, ամեն բան, համայնավարություն, անհավատություն, դեսակ-դեսակ ասիական գրոտներ, ոգեհարցություն, իբրև թասանանտություն, քոլեջներու մեջ ոգեհարցություն այսօր գսորվեցվի։ Ամեն բան գա, Սուրբ Գիրք արգելված է։ Թասադոյի մը սեղանին վրա սուրբ քիրք գտնվեցավ, թասադոն վրնդեցին թբրոցեն, ինչու որովհետև ասին սուրբ քիրք արգելված է թբրոցի մեջ օրենքով, թող իրավունչունի սուրբ քիրք ունենալու քուր քրասեղանին վրա, խնդիրը հոն հասած է, և մենք չենք զարմանար։ Աստված գսե, որ ես պիտի փառավորեմ ձայն, որ զիս կփառավորե, այս երգիրը զաստված փառավորել է թատրեցավ,
ասվածալ գրնակ տարձուց այս երգին վրա, և այս երգին պադաստանը մոտ է, դժպարտաբար։ Որովհետև այս երգին մեջ, Ամերիկայի մեջ կործացվող, կործվող մեղքերը աշխարհի որևէ տեղ չեն կործած, չեն կործվիր։ Այնքան որ սոսկալի երգիրը եղած է այս երգիրը։ Սատանայի Բաշտյան Գետրոնը, Լոս Անջելեսի մեջ երկու սատանայի եկեղեցիներ կան, և սատանայի Բաշտներու թիվը երթալով գշատնա։ Այդ հալ ուրիշ նշանն է, որ իմ նյութից մեջ չկա, սատանայի Բաշտությունը պետք է շատնա, որովհետև սատանայի Բաշտությունը մեծ նեղության ժամանակ այս աշխարհին գրոկը միդրլա, որովհետև սատանան միդրլա գադարյալ այս աշխարհի աշխարհը։ Անտիքրիստոս, որ սատանայի մարմնացումն է, այս աշխարհին վրա պիտի դիրե, Սուրբ Հոգին առնված է, հավատացյալները առնված են, սամին խոսած լույսը մարած է, չիգա լույսը, չիգա աշխարհի վրա, սատանան գիչկը, որով սատանայի Բաշտությունը օրվան գրոնքը միդրլա։ Եվրոպա միտը սկսի Ամերիկայեն անգախ այլևս քաղաքականություն հետապնդել, մինչ հիմա չէր գրնարդել, Ամերիկյան տնակը Գերմանիան կպաշտպաներ ռուսյոթեմ, այսօր այդ տեսակ բանիմը պետ չունի Եվրոպա։ Եվ վերջին դարվա մեջ Ամերիկյան դոլարը իթիմաց վիզավի գերմանական մարկին 20 ար 100 ինգա, և այսօր ճապոնական յենը և գերմանական մարկը ամենեն զորավոր տրամներն են, իսկ ամերիկյան դոլարը երթալով իր արժեքը գործընցնե։ Հելմուտ Գեսեք Գերմանիո դնդեսական նախարարը վերջերս ջարմը խոսցա, որոն մեջ բավական քար զարգավ Ամերիկայի։ Ճիշտը որ գսե, Եվրոպայի մեր քաղաքացիները ամեն քաղաքացի օտոմը չունի։ Գերմանացի երիտասարդ մահոս եկավ Բադանիմը, մեկ տարի ամերիկյան հայսկուլի մեջ ուսումը ստացավ, և ետ գնաց Գերմանիա, զինք քննեցին, ասին որ պիտի գրկնես դասարանդ, սա իմ սորվածս, սա փանը չէ սորված, փանը չէ սորվածսա, որ ընդունինք, որ մեկ տարի էր, և գսե գրկնել դվին, և ասկա ճշմարտություն է, մանավանդ ուսումը, education, այս երկրի մեջ, այնքան գաղկադանա երթալով, միայն այդ ուսանողները գանցնին, որոնք քելքերին գործած են, որոնք գուզեն դերմը հասնել, գեսեն շատը ձող թափվելիք ուսանողներ են, և անշուշտ պատճառն է, որ սիստեմը այդպես է։ Երրորդ, երբ հափշտակություն տեղի ունենա, հիմակվան պաշտոնական եկեղեցիները եղած են պես պիտի շարունակեն, և ասկա ձեզի հասկնալի դարձնել համար պետք է լուսաբանություն մտամ, աշխարհի վրա երկու տեսակ եկեղեցիներ կան, եկեղեցիներ կան, որոնք այս Սուրբ Գիրքը իբրև Աստծո խոսքը կընդունին, չեն ասեր Սուրբ Գիրքը Աստծո խոսքը կբարունակե, գսեն այս Սուրբ Գիրքը Աստուծո ներշնչյալ անսխալական խոսքն է, և մենք այդ տեսակ եկեղեցի մտնելու բադիվը ունենք։ Եվ այս տեսակ եկեղեցիներ այս Սուրբ Գիրքը կքարոզեն, այս Սուրբ Գիրքին ճշմարտները եղած մեզ կքարոզեն, և այդ ճշմարտներն մեկ այն է, որ մեղավորը ապաշխարելու պետք ունի, մեղավորը վերստին ծնունդյան փորձառության պետք ունի, առանց վերստին ծնունդյան չգրնար որևէ մեկը երկինք մտնել, մենք ասիկա գշեշտենք գրգին, գրգին անգամ, ասիկա մեր պերանը ձամոն է, չուինգամ է, ամեն օր, ամեն ժամ, ամեն գիրակի ասիկա գշեշտենք, գշեշտենք, որ մեր ճամփան նեղ ճամփա է, գշեշտենք, որ եթե մեկը գուզե երկինք երթալ, անպատճառ պետք է ապաշխարե, եթե չապաշխարե չի գրնար երկինք երթալ։ Ուրիշ եկեղեցիներ կան, որոնք մեծամասնություն են, որոնց առաջնորդները 100 հազարավորներու կհասնեն, եթե ոչ միլիոններու, և ժողովուրդները միլիոններու կհասնեն, որոնք եկեղեցի են, որոնք քրիստոնի անունը կգոչեն իրենց վրա, իբրև քրիստոնյա կճանաչվեն, բայց այս բաները չեն կարոզել։ Եկեղեցիներ կան, որ 50 տարվա մեջ մեկ անգամ քրիստոսի երկրորդ կալոսը չէ կարոզած, եկեղեցիներ կան, որ դարիներ ամբողջ փեմեն չեն ասած ժողովրդին, որ պետք է ապաշխարենք
Yedi çabaşkarik tıcok yertak. Çen sats. Milyona vorca olurt. Havari meç, muti meç. Gertan, gılısen, yerke şaraganlar desak desak paner. Yep turs gelin, arans okta belu. Miras kayıtların mege bu kayıtın mı Rab? İsa batsun dar İsa ganona vor yegeresi kasi. Hokis pırgütünü pındretsi. Yep gardesi varsa yegeresi yertalı hokis gıpırgıvi pırgıvi taf. Batsun dari verçesi orma güse lısetsi var der Hisus inzi amar merazze. Yep ir mahova inzi amar ırazze ayn vo inç vor ye çem gönar imansi samar ınel. Yep bars havatkov yes gönam pırgıvil. Ayş cişmarçunu lısetsi güse havadatsi güse. Մեկ բարյանի մեջ կսե փրկվեցա, առաջին անգամ լալով կսե ինչ է ուրախություն, ինչ է փրկություն դեսա, մի քանի դարի առաջ եղավ ասիկա կսե, և հիմա ուրախ եմ այն փրկությունով, որ դեր Հիսուս ինձ դրավ. 60 դարի այդ եկեցին չէ գրծած այդ խեղճ մարդուն ասել, որ դեր Հիսուս քեզի համար մեռավ, թրախտին քուրը փացավ, ընելիք բան չունիս այլևս, հավատա դեր Հիսուս Քրիստոսի ու մի դի փրկվիս, չէ գրծած այդ մեծ խոսքը ասել 60 դարի այդ խեղճ մարդուն. Գրնակ երևակայել, եվ երբ Հիսուս կա, որոնք պիտապշտակվին, անոնք որոնք Քրիստոնյա կոչված են, անոնք որոնք բզդիկ մանուկ եղածալին գնքված են, կաբլիցի, անոնք որոնք թրգված են, անոնք որոնք Քրիստոսի արյունով իրենց մեղքերը սրբած լվացած են, այդպիսիները, որոնք պատրաստ են, անունին քանոյուն գնաց քրքին մեջ քրված իբր հավատացյալի, անոնք պիտի հափշտակվին, իսկ մյուսերը եղած են մեզ հոսքին։ Եվ բոլոր այն գղերագամները, որոնք իրենք չեն աբաշխարած, և իրենց ժողովրդին աբաշխարություն չեն կարոզած, բոլորն էլ հոսպիտ մնան, եղածի մեզ։ Աստված արդար աստված է, անաչար աստված է, աստոքավ խատիր չգա, որդև թուն գղերագան ես, որդև թուն 50 դարի վեր եկեղեցի գերտաս, ուրեմն քեզ ընդունիմ, խատիրին եմ ոչ, աստված սիրտը կփանա, եթե դեր Հիսուսի արյունով այդ սիրտը մաքրված է, նոր սիրտ ունեցած է, գսե մտիր, այլևս 50-60 տարի եկեղեցի երթալ, ոչ մի գնոկոք պիտի չնե, և դուրս պիտի մնա այդ տեսակ մեկը, լավ, հիմա եկեղեցին առնվեցավ, իսկական եկեղեցին, հավատացյալներ առնվեցան, և մյուսերը ինչ պիլան, մյուսերը պիտի շարունակեն, եկեղեցիները պիտի շարունակեն, բաշտոնական եկեղեցին, հիմա կան մեզ, եկեղեցիները բաշտամունքները պիտի շարունակեն, մեկ տարբերությամբ, միայն մեկ դիեզերական եկեղեցի պիտալլա, մեկ դիեզերական եկեղեցի, մեկ հավատք, այդ հավատքին մեջ Իսլամն ալգա, հրյան ալգա, բուդդայականն ալգա, քրիստոնյան ալգա, որովհետև ները Քրիստոսը այդ եկեղեցին Մեսյան է, սատանան այդ եկեղեցին բեդն է, այդ ժողովուրդը սատանան պիտի բաշտեն, բայց Անտիքրիստոս ինքնին իբրև Քրիստոս պիտի ներկայացնի, այդպես ուրիշ։ Հիմա ասկա դիեզերական եկեղեցին է, և դիեզերական եկեղեցինը միլիարավոր հոգիները փակացյալ եկեղեցինը, մեջտեղ թերև թյուրին բան չէ, ասկա նախապատրաստության պետք ունի, այսօր ինչ կսեք, այս նախապատրաստությունն ալգլա, այո գլա, նրա չկերուն արչև այս նախապատրաստությունը գլա, 1948-ին Ամստերդամի մեջ գրոնական գազմագերություն հիմնվեցավ, որ ավելի վերջը կոչվեցավ եկեղեցիներու համաշխարհային խորհուրդը, World Council of Churches, և այս խորհուրդը, այս մարմինը դարիներու ընթացքին շատ մեծ գործունեություն ցույց տվեց, բոլոր քրիստոնյա կոչվող եկեղեցիները իրավու միացնելու աշխարհի, բայց միայն այնքանով չեն բավականանար, գուզեն նաև այդ բանը կարելի ընելեն վերջը ձեր երկնցնել, և նույնիսկ հիմա սկսած են այդ շփումները
Hıryanerun het miyanalu, İslamnerun het miyanalu, Konfüçyüsyanerun het miyanalu, Buddayaganerun het miyanalu. Haskatsovçan kalu. Kısen inç bet unik menk darper gronk nerovi. Yevide gaska bidalla, fayt inç pes bidalla. Kısen mur Kristos'a bertutsek, menk nuyun astringa havadank. Asunga Kristos'a bidivertsenen, vorbesi ait miyutuna, gronk nero sinkretizma miyutuna. Garilirla. Hazar ne uçsun vetsin. İdalyo asis kakin meçe gronagan metz joğum deri unetsav. Ur hayır hissun zanazan gronkneru yegeretsneru nergayat şnergayin yavay joğum deri unetsav babin hovanavurtyan dak. Horan mışın adzeyin. Ait horanin vran bizdik Minyatür uhti dabanag megar. Yevayt uhti dabanagin kova buddayin artsa megar. Isem vor ad hayurisun nergayusneren hayur hayur ksana kristonyanereyin yeresuna voç kristonya grobner. İnç vor gırnak yere bagayl voç kristonya grobner nergayetsner honey. Vorov uhti dabanag hose buddayin artsana hose. Hos Momergan, kova, hungi, ait istiknere, bizdik parak çoğere, vor buddayganer gükordzacen irenz avotkin meç. Tartsyal, hos haçmaga, yev kovnal buddayganerun troşaga gıdzacani. İnç lav asiga ingerakçione, inç lav kordzakçione, volkan urahen, Amerikatsi misyonar mı? Andiyoki poğaçların kale yeğer, mızgit mı desere? Isere gavotem, yev gımahtem, yev gıvsam ayn orvan hamar. Yev ısere ays mızgitin meç, Kristonyan yev İslam'ı miyaz napar, zasvaz bide başdeng. İnç bes bide başdeng? Kristos meçlerin verksur, yev adı gagareli gırla. Yev ayne inç bor bide Allah. Vorov nere polor gronk nere bidim yatsine? Եվ հիմա մնե այդ գրոնքները իրարու քով գուկան և հասկացողության գհասնին այն վես որ երբ եգերացին արնվի շատ թուրին բիդի ըլլա այդ գրոնքները իրարու միացներ։ Թարձյալ մեր ժամանակը գսուրա պայցի ես սեզեսելի շատ պաներոնում չեմ կիդեր ինչպես բիդի գրնամ վերջացներ։ Մեր երկրագունտին մտնոլորդը Gazi halmaga, vorayt gazı ozon gıgoçvi. Yavayt gazı gıskısı mer yerra kunten vets mıgon, yev gaharaçana minçev yereson mıgon. Ays sürçanin meç, aysingin vets mıgonin minçev yereson mıgon, ays ozon gazı gıkıtnavi. Voçte vor on poç mıtnorordu ayt gazı ovletsune, ayl nosır gerbov ayt gazı gıkıtnavi. Ait mıtlılar dinmeç. İnç ais gazin baştona. Ais gazin baştona yevren partratsoğ tunavor gazera poragazin oksita, nitrogen oksita fabrikaneru zıhnelu izeren partratsoğ ait sev zuhu milyonavor otoneru egzosneren turs yego ait zuhu vorge partranan adong zıdel makrele ais ozoni korza. Ամենին լավ զդող նյութն է օզոնը։ Որով խերջ օզոնը այդ կորձը գնե։ Եվ լավ գերբով գնե։ Այլևս մենք մինչ եմ ատունավորված բիդլայինք։ Երկրորդ կորձը, որ ավելի կարևոր բաշտոն մնե, որ օզոնը գնե։ Արևը վնասակար ջրակայքներ ունի, որոնք ultraviolet rays գոչվին։ Եվ այս ultraviolet rays-երը ջրակայքները Երբ մեզի հասնին, մեզ գայրեն, որդև շատ վնասագար են։ Ուրեմն օզոնին կորձը այն է, որ մակրե այդ ճարակայտները զդե, որբեսի անոնք մեզի չի հասնին։ Ուրեմն գտեսնենք, որ այս օզոնը շատ լավ կարևոր կորձ գնե, որդև եթե մեզի հասնին այդ ճարակայտները, մեզ բիդայրեն, չի ցկեր, որդև ասված ողորմած է, պարեկութ է, իր ստեղծած Մարդոց հանդեպ շատ սեր ունի զանոնք գոհոքա
եւ օզոնին հրամայած է որ այս գործն է թեև աստված այնպես կարգատրած է որ դուք գիտեք որ օրենք մգա երբ պան մը կործ մը գտեսնե այդ կործ դեսնելու ադ ինք անմաչա գմաշի գսպարի մոմը գլուսավոր է բայց մոմը գհալի օճարը մեր ցերկը գմակրե բայց օճարը գհալի նույն գերբով օզոնը այդ կործը գնե թե վարեն պարծրացող թե բերեն եղող այդ ժառակայտները զտելու բայց գսպարի եւ թեև աստված այնպես կարգատրած է որ նոր օզոն արդատրվի բայց բահանչկը շատ ավելի մեծ է քան օզոնի նոր արդատրության բաշարը եթե գրցակ ինձի հետևի այսինքն մենք գշահինք դասը դասներգու գսպարենք բանկան քիչ մտրամ ունենք $2 բանկային կկաշենք այն ինչ որ գբադահի հիմա օզոնը իր տրամակլուխեն գսպարի ես վերջերս աշխարհի մեկ քարտեզը դեսա որ օզոնի խարին հաստությունը գծուցնե ամեն երկրի վրա այն երկրներու մեջ որ շատ օտոներ չգան եւ շատ ֆաբրիկաներ չգան այդ օզոնի խավը հաստ է իսկ այն երկրներու վրա որ շատ օտոներ կան եւ շատ ֆաբրիկաներ կան այդ օզոնը շատ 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 փարակցած է զարմանալի գերբով փարակցած է հիմա այս է շատ չերգարենք ցերկլուխը չծավցնենք այս կոնտրոլ գիտնականներուն ըստ այս է այս ընթացքով այդ օզոնը օրը դերմը ձագ բիդի ձագի եւ այն դերեն արևին ուլտրավայոլետ ժառակայտները այս աշխարհի վրա պիտի հասնեն եւ մարդիկը պիտի այրեն որ կրված է այդ տեսակ բանը աստուխոսկին մեջ շատ հստակ երբով գսե հայտնության 16-րդ գլխուն 9-րդ համարին մեջ Եվ այսպես կսե, չորրորդ հրեշտային արդոնություն դրվեցավ, որ մարդիկը խոր շագահար ընե գրագով, սաստիկ դակեն մարդիկ խոր շագահար եղան, ինչպես եղան, արևը շատ մոտեցավ երկրակունթին, ոչ, օզոնը բացեցավ, արևին ուլտրավայոլետ ժառակայտները աշխարհի վրա քալու հասնելու սկսան եւ մարդիկ այրելու սկսան խոշագահար եղան մարդիկ եւ ասկաբիդլա մեծ նեոթյան ընթացքին երբ եկեղեցին վերանվի թարցյալ շուտ հարացանանք հայտնության 16-րդ գլխուն 12-րդ համարին մեջ 6-րդ հրեշտագին հրաման եղավ որ եպրադի չուրը չորցնե, որպեսի արևելքեն եգող թակավորներուն ճամպան բադրաստվի։ Այս արևելքեն եգող թակավորները արմակետոնի բադերազմին մասնակցելու համար է որ գուկան։ Եվ երբ գուկան 200 միլիոն պանագով միրիկան։ Չես մի անոնք որոնք եպտադի եվ դիկրիսի չուրերուն մասին կաղափար ունին, այդ գողմերը աբրած են։ Միդոսեն որ այդ քեդերը չորցնել թյուրին բան չէ բայց ինչպես պիտի չորնա աստված անորալ նախապատրաստությունը գտեսնե եւ շատ զարմանալի բաներ դեր ունենան եւ մենք գկարցանք այդ բաներով մասին եւ երբեք չեն անցրացնար որ մարգարեությունները կկատարվին այդ բաներով մեջ չեսի արի դեր ուչում սեմ որ այս երկու քեդերը եպրատ եւ դիկրիս արևելյան Թուրքիո լերներեն ծակում գստանան, մեկը 1100 մղոն, մյուս 1700 մղոն գճամփորդ է, Թուրքիո, Սյուրիո և Իրաքի մեջ են անցնելով շատալարավ գհասնին և անդեղեն բարսի ձով գթապին։ Հիմա Թուրքիա թումը գշին է, թումբ, դեմ, ամպարդագմը։ Եվ այդ շինած ամպարդագը 563 ոտ պարցրություն և 300 մղոն երգայնություն ունի։ Եվ երբ այդ թումպը վերջանա, յոթի միտը հասնի այս դեսակ թումպերուն թիվը, որ Թուրքիա մինչև հիմա շինած է։ Եվ այս թումպերը եպրադի և դիկրիսի չուրով Թուրքիա միտը լեցնե,
որբեսի այդ հսկա դարաբզությունը, որ չխորովայլ գոչիվի և մեր հայրերը լավ գիտեն, որուն հողը Կալիֆոռնիա հողեն ավելի արկածապեր է, Թուրքիա այդ հսկա թաշտերը այդ չուրով, ամփարված չուրով, չրելով, գրուսադարին երեք ծորենի հունց արգատրել, որ ասկա լսված պան չէ, բայց կսեն, որ կարելի միդրլա։ Եվ այդ երեք հունցկով գրուսա ամպողջ միջին արևելքը և Եվրոպան ծորենով գերագրել մեր սիրելի բարեկամները Թուրքերը։ Եվ գսվի, որ այդ թումպերը լեցնելու համար դարիներ պետք պիտելան։ Տերևս կարծացիք դուք լուրերում մեջ մի քանի օր առաջ, թե ինչպես Թուրքիո այս ձրակիրը փոխեցին Սուրիա և Իրաք այս ձրակրին դեմ փոխեցին։ Բայց անոնք թող փոխեն, երբեք կարևորություն չունի։ Թուրքիո ասես, ինչու համար այս թումպերը գշինես, Մարգարյոթյանեն լուրջ ունին, երբեք ոյև մեկը լուրջ ունի, բիդսը որպեսի մեր հողակրություն հարաջ տանիք, բայց Մարգարյոթյուններ կգադարվին, երբ ռադի չորը միրի չորնա, ինչպես միրի չորնա, երբ ասված հրամայի այդ հրաշտագին, որ երբ ռադի դիկրիսի չուրը չորցուր, Թուրքի անմիջապես այդ չուրերը թեպի իր անպարդակները պիտի ուղե։ Այն չուրերը, որ հասան և կկալեն, դասը 15 օրվա մեջ ձովը պիտի թափին, 15 օրեն վերջ այդևս կեդերը չորցած է, որովհետև բոլոր այդ չուրերը թումպերուն դեմերուն մեջ գերտան, և այս կերպով պիտի չորնա Եպրատ և Տիգրիս կեդերը։ Վերջին բանն ասեմ և կարճ կգաբեմ, որովհետև ձեր մեջ քնածողներ կտեսնեմ, և ադիգա լավ նշանը չէ, ադիգա ասել է, որ դուք շատ օգնեցաք։ Սովետ միությունը դնդեսական շատ քեշ վիճակի մեջ է, այնքան քեշ, որ եթե ասենք, որ ուտելիք հաց չունին, չափազանցած չեն գրլար, բայց ասանք ըլլալով հանդերձ, այսօր ռուսերը ցերկենին անցած ամեն մեկ դոլարը զենքի կծախսեն, ինչպես կբացատրեք, թշնամիչունի ռուսը այսօր, Ամերիկան իր վրա պիտի չարձակի, Եվրոպա իր վրա պիտի չարձակի, որտեղ բարեկամացան և թաշնակություն պիտի գնքեն, թաշնակից պիտի լան, ինչ պետք ունի այս պատրաստության, որովհետև ինք պիտի հարձակի Իսրայելի վրա, անհրաժեշտ պատրաստություն կտեսնեն, երբ ձեր դուները երթաք, Եզեկիել 38-ը և 39-ը գլուխները գարտացեք, Եզեկիել 38-ը և 39-ը գլուխները ձեր դուն գարտացեք։ Այդ գլուխներուն մեջ պիտի տեսնեք այդ արշավին մանրամասնությունները, հոս մի գարտակ, երբեմն գսեմ, որ այնինչ գլխուն, այնինչ համարին մեջ այսպես գրված է, կտնված են այնպեսիներ, որոնք ճիշտ պաշտամունքի ընթացքին փացած են և երկայն պարագ ասած են գարտալ, մինչ ես կխոսիմ կքարոզեմ, իրենք այդ ասած դևս կգարտան, ասկա լավ չէ, որդև չեն գնար կարոզը մտի գնել, երբ դուն երթակ գարտացեք, բայց ոչ կարոզի ժամանակ։ Ուրիշ նշաններու մասին ալ բիդուզեի ցեզի խոսիլ, բայց թշպախտաբար ժամանակ չունինք, ասի որ այսօր պիտի լմնցնենք վերջին օրերու նշանները, ուստի պետք է լմնցնենք, որովհետև ուրիշ կարևոր նյութեր կան և պետք է անոնց անցնենք։ Բիդուզեի օրինակ ցեզի խոսիլ ընթերցասիրության և քիրության շարնալուն մասին, Թանիելի Մարգարեոթյան 12-րդ գլխուն 4-րդ համարի մեջ գսե, և ծունով Թանիել այս խոսքերը կոցե ու կիրկը գնքե մինչև վերջին ժամանակը, շատերը ուշադրությամբ պիտի գարտան ու քիրությունը պիտի շատնա։ Գարտալ կիցողները օրեօր կշատնան։ Երրորդ աշխարհի կառավարություններին շատեր ուսումը ստիպողական ըրաձեն, և մարդիկ ավելի կիտագից դարձած են գյանքի անցութարձերուն, ռադարագվող կիրքերուն թերթերուն թիվը անհամար է, ասոնք կգարտացվին, որ կհրադարագվին, այլապես պիտի չհրադարագվեին։ Նյու Յորք հրադարագվող Թայմ շաբաթաթերթը հրադարագելու համար 10,000 ձարեր պետք է կդրվին ամեն թիվին թուղթը ապահովելու համար։ Արի քիրությունս եմ, որ
tuhte zare gşinmi, zarin payden adatsen gşinmi. İz kalov ki rüçen şanlanun, mikani hosgerov çenkünar, ayz masin bet yagaz ösel, pats pavagan gsebem, mikani bars tva nşanner hişel vansnil. Nergayiz kozats voğ tegerun yotanasunuhink ar haryura, verçin karasunuhink darinerun tatskin, anarvazen. Aşkari badmunçan kinnaganerun, yotanasunuhink ar haryura, aysor gabrin. Yeresunu hink hazar kidagan terter gıradarak bin. Porto Rico'yı meç zoravor heratidagner zedeg vaziyen, yevasons mo baydzar orerun gareli gılla lusni vra kıtnıvov troşma tuhtma desnel. Hamagarkiçi kudu, kompüter, aşkari abdelager ve pollorovin pohadze. Badmutyan arçev nor şırçan mı patsadze, an sahman gareli uçunlerov. Yergort bedrosi tuhtin yerol kılhun meç kırvadze, vor verçin orere zağır ınoğner bidikan, u bidersen ure anor kalun hostmonkı. Ure cer Kristosu vor bidikar pats çeğınar kal. Ayt besinerun arakyalı gıbadaskhane, Dera çuşats nerir hostmunka, inçbes vomank uşatsaz gıseben, haba mezi yergaynamit gılla, vasınzi çuzer vor mege gorsavi, haba ammena vora başkarankikan. Ammen or vor Hisus guşatsene ir kalustu, arit me gılla martots, vor abaşkaren u astudzo tarnan, vor besi yerpanka badrastırlan zink, timavorelu. Cezmianon vor dagavin ais vıstavuçuna çunin. Ais ardu toh honarin astso arçev. Uvsen ovder yes çem muzer hosmanal. Yes guzem ver arnevil yerp Kristos ka. Nere im pazmati mehgeres pörge anma hokis. Ziz kezi zavagre uziz yerginki hamar badraste. Yete ais nüte gehrakir re cez, başta munken yetk, mınacek, cez yet hosink. Gamal, cerdan meç cez aitselenk, u patsat rüçünler dank cezi, te inçbes gırnaga başkarel, u pölgütyan vıstahutyun unenal. Azad skacek ais masin, menk cezi oktagarı lalu hamar, Hollywoodi ais yegeretsin patsink. Borov hos gılımansınenk jamanagneru nışanlara yevyete deragami kal giragi cezi araçin harutyan masin bide hosim astzo oknutyam. Boman samar asko dar gıtıvi borov edev gıgardzen vor miayn mek ıntanur harutyunga. Ureman desnenk te iskaves aitbese te voç Mege aveli haruçuner şahat ıstak gerbov gı hişvin astzo hoskin meç.